Մարալիկի ծննդատան աշխատակիցները 7 ամիս է աշխատավարձ չեն ստացել։ 8 ամիս առաջ ծննդատ ունելու ծառելու մասին հրաման թեև եղել է, սակայն հաստատությունը չի լուծարվել։ 2019 թվականին մերժվել է մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի պետպատվերի հայտը։ Բուժանձնակազմը հստակություն է պահանջում, ծննդատունը փակվում է, թե ոչ։ Երբ որ պետպատվերը մերժվել, մենք չենք ունեցել կառավարության որոշում։ Այսինքն հստակ իրավական մի ակտ, որի հիման վրա հնարավոր կլներ ծանուցել աշխատակիցներին, որոնք թվով 13-ն են, ծանուցել ազատման մասին։ Այսինքն իրանք գտնվում են աշխատանքի մեջ եւ չեն ստանում աշխատավարձ։ Այսօր էլ այստեղ շարունակում են ծնունդներ ընդունել։ Ամեն երեխայի ծնունդի հաշվով պետությունը գումար է տրամադրում, որը աշխատակիցների խոսքով բուժ հաստատություն չի հասնում։ Աշխատավարձի բեռն ընկած է պոլիկլինիկայի վրա։ 21 ծնունդ ենք ունեցել, բոլորը էքստրենի, այսպես ասած, ծայրահեղ վիճակում հասել են ծննդատուն, իրանք գիտեն, որ փակ չի ծննդաբերական բաժանմունքը։ Մեծ ծախսեր է կատարվել ծննդատանը, վերազինում է կատարվել, ծնունդներ են ընդունվել, կան ծնունդների գումար, ուշ պետք գնա։ Ո՞վ է պատասխան տալու այդ գումարի համար։ Բուժանձնակազմը 17 գյուղ սպասարկող ծննդատան փակմանը դեմ է։ Տեղացիներն էլ ցանկանում են, որ իրենց երեխաները թոռները Մարալիկում ծնվեն, որպեսզի Արթիկ կամ Գյումրի չհասնեն։ Ես եկել եմ թորնիկից դուրս գրելու ծննդատանը պատմի։ Հինգա թորնիկ ունեմ, որովհետև վիճակի չէի հասնելու Ախուրյան, Արթիկ, տաքսիով ես բերել եմ ցավերը ուժեղ հազիվ հասցրել եմ։ Ծննդատան աշխատակիցների Մարալիգի բնակչության անունից խնդրում եմ կառավարությանը, թող աջակցին, թող մեր հարցին լուծում տան կամ ազատեն, կամ աշխատենք նորմալ։ Եթե չգործի մեր ծննդաբերական բաժանմունքը, չի գործի մեր նաև հղիների կոնսուլտացիան։ Մեր սոնոգրաֆիայում կպակասի հղիների թիվը, մեր լաբորատոր ծառայությունը կտուժի դրանից։ Խնդրում եմ պատկան մարմիններին տեղեկացնեք, մի քիչ-քիչ պարգևավճար տան նախարարներին, շատ քիչ գումար էդի, փոխանցեն մեր ծննդատանը նորից վերա բացվելուն, աշխատելուն։ Իրանք ասում են, դեռ թող աշխատավար չստանան, տեսնենք ինչքան են աշխատելու։ Մենք աշխատելու ենք, ասեմ ձեզ, թող բոլոր կառավարությունն իմանա, մենք բարի գործ ենք կատարում, ազատում ենք ծնունդներին, իրանց մամաները շատ ուրախ են։ Այս պահի դրությամ պոլիկլինիկան ծննդատանը պետք է վճարի ավելի քան 12 միլիոն դրամ։ Այս թիվը գնալով աճում է, քանի որ 8-րդ ամիսն է մոտենում, որ աշխատակիցները չեն վարձատրվում։ Խնդրի լուծման համար բուժանձնակազմը մեկ շաբաթ առաջ դիմել է վարչապետին։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։